Պահանջեն այս փնտի կառավարությունից, որ մենք զինվոր ենք տվել հայրենիքը պաշտպանելու, ոչ հավիճուտ էին, ոչ էլ ինչ-որ բան, մինչև այսօր ոչ սկորեն հայտարարել, ճորոք-ճորոք խոսում է Ալեն Սիմոյանը գոնե մի անգամ Ալեն Սիմոյան դու եղի ճիշտ է հլը դրան մի օր գնացել է տեսել այդ զինվորը ոնց է ապրում ծնողների միջոցով արվել է ամեն ինչ ես լվացքի մեքենայում ուղարկել ես մարդը ջուրն է քաշել այն մարդը ռեմոնտն է արել ու մենք ենք մեր երեխեքի պայմանները ստեղծել որ այսօր Ալեն Սիմոյան ասում է ամեն պայման ունեցել է դու գա մի հատ ինքը մեր առաջ ասի ի՞նչ պայմաններ է ստեղծել որ պայմանն է ստեղծել որ դեսի ու դառնում ենց որ այս կառավարությունը դեպքը պատահել է ինչ իրավունքով ում հրամանով ոնց է ստացվել որ պատճառը հետևանկային կապերը չպարզելու չեն պարզել ու չկա ԱԻՆ-ի նկարները որ պարտավոր էր ԱԻՆ-ը նկարահանել դեպքի վայրը ոչ մեկ իրավունք չուներ դիերի հանում ձևակերպել առանց նկարների ում հրամանով այլ է Պաշտպանության նախարարի, վարչապետի, ո՞ր մեկ հապատասխանատու։ Իհարկե վարչապետի կլինի, որտեղ վարչապետը ուղղորդեց։ Այս քննության անձան վարչապետն է ուղարկել Պաշտպանության նախարարի հայտարարությունը։ Մենք կատարել ենք մեր հետազոտությունները, մենք ծնողներով մաղել ենք ամբողջ հողը, դեպքի վայրը ամբողջը ուսումնասիրել ենք, 7 հեռախոս ենք գտել, ժամացույցներ ենք գտել, այլևայլ իրեր ենք գտել, որոնք դաժե աշխատում են։ Բոլերը վարված չի, ամբողջ մենք կառավարները ըստ քննացուցակի, ըստ հերթականության տեղադրել ենք պաժարը, որտից որ սկսել է, որ ասում են պաժարը սկսել է Կալիդորից, ներս էս մտնում փոքր մասը վարվածա ու վարվածա երեխեքի գլխների մասը կոնկրետ։ Այդ պաժարը թռնելու հատկություն ուներ, ստես թռավ գնաց այն կառավարի գլխի տակ Կալիդորները, որը որ Կալիդորա, երեխեքի անցու դարձի ոչ մին պոլի ներքնալ թափաշ չի այս գործով մեգադրյալը սպաներից մեկը ցուցմունք է տվել եւ ասել էր որ 15-20 րոպե ժամանակ է եղել մինչեւ հրդեհ կհասներ այնտեղ որտեղ որ քնած են եղել զիծառողները այդ նույն սպան ինքը կապիկա կապիկ ինքը խղճի խայտ չունի որ այդ երեխեքի հաց է կերել ու չի հասկանում ինչ արժի արյունը ինչ արժի ամեն զինվորի մի զինվորի կյանքը նրանք նա 5 լիտրանոց կանեստրեր դրանից հետո փոխավ կոֆեի բաժակ հիմա էլ կարող է ստացվինեց որ եթե չի եղել կամ ինչ եղել ըստեղության Եղիշե Հակոբյանը հաստատել է պաշտոնական նախնական վարկածը ինքը հաստատել է պաշտոնական վարկածը որպես ամպուտություն են ուզում ձևակերպեն այս մարտին ուզում են արանքից անեն դուք ձեր լրակը չեմ կարող ասեմ կոնկրետ որ լրատվականը լուսաբան է որ իր արյան մեջ իր արյան մեջ էլ ներ նարկոտիկի պահանջակություն անցավ որոշ ժամանակ պարզաբանվա որ արդեն չկա այդ 3 զինվորի մեջ էլ 2 զինվորի ու կապիտանի արյան մեջ էլ չկա նարկոտիկի պահանջակություն եթե այս հակասական բաները բերում են մեզ ավելի մեծ ստրեսների ու ավելի մեծ քայլերի մենք